Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2023 թվականի առաջին երրամսյակի տվյալներով 71-րդ հորիզոնականը զբաղեցնում է բանկային ոլորտում գործունեություն իրականացնող Commerzbank PagBajnet իրական ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 959 միլիոն 567 հազար դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 937 միլիոն 494 հազար դրամ հարկերի գծով են վճարել 22 միլիոն 73 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 268 միլիոն 598 հազար դրամ շահութարկի գծով է վճարել, 545 միլիոն 292 հազար դրամ եկամտային հարկի գծով, 7 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 145 միլիոն 670 հազար դրամ այլ հարկեր է վճարել մուտք արել պետական բյուջեից։